Այսօրվա դրությամբ մենք արդեն 97,711 պատվաստում ենք իրականացրել, 3 ունեցել ենք 5,416 պատվաստում, 1 օրվա կտրվածքով, որը բավական այսպես լավ ցուցանիշ է։ Մենք երբ որ առաջին անգամ խորհրդակցություն ենք արել այս թեմայով, ասել ենք, որ նպատակ ունենք հասնել օրը 3,000 ցուցանիշի, բայց մենք այդ 3,000-ը շատ արագ հասանք, հետո օրը 4,000 հասանք, հիմա 5,000-ը հատել ենք, ես ուզում եմ պայմանավորվենք, որ այս ցուցանիշը չպիտի նվազի։ Հայաստանում պատվաստում են 3 պատվաստանյութով, դրանք մատչելի են բոլորի համար։ Ընտրությունն ազատ է, միևնույն ժամանակ ազատ է նաև պատվաստման վայրի ընտրությունը, հիշեցնում է Անահիտ Ավանեսյանը։ Կարող է ցանկացած անձ մոտենալ իր պոլիկլինիկա կամ իր նախընտրած պոլիկլինիկա կամ շարժական կետ և 10 րոպեի ընթացքում ստանալ պատվաստումը և անցնել իր ընթացիկ գործերին։ Մեր դրամփակ հորդակցուներից մեկի ժամանակ պարոն Ավինյանը շատ լավ միտք արտահայտեց և ես ուզում եմ այդ միտքը բարձրաձայնել, 97,711 պատվաստման դեպքերից մենք չունենք ոչ մի մահվան դեպք, բայց 97,711 կորոնավիրուսի դեպքից մենք ունենք 2000, մինիմում 2000 մահվան դեպք, այսինքն սա շատ կարևոր արձանագրում է։ Մեզ մոտ անվճար կատարվող պատվաստումներից օգտվում են նաև արտասահմանցի հյուրերը։ Պոլիկլինիկաներում հերթեր են առաջանում։ Գուցե արտասահմանցիների խանդավառությունը ոգևորի նաև մեր քաղաքացիներին, ասում է առողջապահության նախարարի պաշտոնակատարը։ Մենք 3 որոշում ենք կայացրել, որ պոլիկլինիկաները այսուհետ կսպասարկեն միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին եւ այստեղ կացության ուրեմն իրավունքով բնակվողներին, իսկ արտասահմանից ժամանած անձինք կարող են պատվաստվել շարժական կետերում, որոնք որ բացօթյա տարածքներում են եւ այդ հերթերի խնդիրը հուսով ենք կվերանա։ Օրակարգային զեկուցվող հարցերից մեկը վերաբերում է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը լրացուցիչ գումար հատկացնելուն։ Նախատեսվում է մի շարք սոցիալական խմբերի երեխաներին ողջ հանրապետությունից հնարավորություն տալ ամառային հանգիստն անցկացնել մանկական առողջարարական ճամբարներում։ Խոսքը զոհված և հաշմանդամություն ձեռք բերած զինծառայողների և աշխարհազորայինների, ինչպես նաև ծնողազուրկ և սակավ ապահովված բազմազավակ ընտանիքների 7-ից 13 տարեկան շուրջ 3200 երեխաների մասին է։ Այդ փոքրիկները հնարավորություն կունենան 2 հերթափոխով 20 օր հանգստանալ Հանրապետության մի քանի ճամբարներում, տեղեկացնում է Վահրամ Դումանյանը։ Այդ նպատակով նախարարությանը անհրաժեշտ է 335 միլիոն դրամ։ Պետք է այնպես անել, որ այս ծրագիրը ճշգրիտ, մաքսիմալ ճշգրտությամբ հասնի շահառուների։ Արդարադատության նախարարի պաշտոնակատարն էլ ներկայացնում է օրենսդրական փաթեթ ընդհանուր իրավասության և վերաքննիչ քրեական դատավորների թվակազմը ավելացնելու մասին։ Խոսքը միջ դատական վարույթի և օպերատիվ հետախուզական գործերի նկատմամբ վերահսկողություն իրականացնող մասնագիտացված դատավորների ինստիտուտի մասին է։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանում առաջինացյալի առնվազն 8 դատավոր պետք է ավելացվի, նաև մարզերում դատավորների թվաքանակը, յուրաքանչյուր մարզում մեկական դատավոր սկզբունքով, ինչպես նաև վերաքնիչ քրեական դատարանում 1 կազմ ավելանա 3 դատավորով, և օրենքը ուժի մեջ մտնելուց հետո 21 թվականի հունիսի 30-ին Վարսագույն դատական խորհուրդը դիմել է կառավարության առանձին դատարանների դատավորների թվակազմը ընդհանուր թվով 20 հաստիքով ավելացնելու համար։ Հույս ունենք, որ այս լրացումներով, համալրումներով մենք կուժեղացնենք դատական համակարգում առկա լավագույն փորձը և մյուս կողմից նոր թարմ հայացք, թարմ ուժեր կներգրավենք դատական համակարգ, ստանալով ի վերջո պայմանական ասած մեր երազանքների դատական համակարգը, որի որոշումները հենց իրենք իրենց բնույթով և իրենց էությամբ, իրենց ծագմամբ կհամարվեն արդարության և արդարադատության մարմնավորում և դրսևորում։ Օրակարգային 3-րդ զեկուցվող հարցով էկոնոմիկայի նախարարի տեղակալ Ավակ Ավանեսյանը ներկայացրեց Եվրամիություն Հայաստան հիմնադրամի կապիտալը կառավարության կողմից 7 միլիոն դրամով համալրելու մասին օրենսդրական առաջարկ։ Օրակարգային մյուս 25 հարցերը կառավարության անդամները քննարկեցին դրամփակ ռեժիմով։ Լիանա Ռաֆայելյան, Հորիզոն։